Շնորհակալություն, որ շարունակումեք հետևել մեզ, դուք դիտում եք Երեկոյան լուրեր Աբրամ Գասպարյանի հետ, մինչև որվա իրադարձություններին անդրադառնալը։ Շարունակում եմ պահանջել առողջապահության նախարարի ժամանակավոր պաշտոնակատարի հրաժարականը կապված մեր զոհված տղերքի դիակների հայտնի սկանդալի հետ։ Առողջապահական գերատեսչությունն այսօր երկու պաշտոնյայի է ազատել աշխատանքից։ Կրկեսային այս համարի բեմադրմամբ ոլորտի գլխավոր պատասխանատուն կամ պատասխանատուները շարունակում են մնալ անպատիժ։ Նրանք պիտի հեռացվեն պաշտոնից։ Տուբ դիսպանսերի տնօրինությունն առանց վերադասի հրամանի 4 անգամ տեղից չի կարող շարժել։ Առողջապահության նախարարը կամ նրա քայլած նախատիպ Արսեն Թորոսյանը, որը պատերազմի օրերին նախարար էր աշխատում, պիտի պատասխանտան այս սկանդալի համար։ Հայ ժողովրդի անունից խոսելու լիազորություն չունեմ, երբեք չեմ էլ հավակնել, բայց հայի արժանապատվության և բարոյական ընկալումները ոտնակոխ անելու համար այս իշխանությունն, այս պաշտոնյաները պիտի հեռացվեն անհապաղ և պատասխան տան կանգնելով դատարանի առջև։ Կարմիր գիծը հատել եք։ Ընդհանրապես թիմով պիտի հեռացվեք, բայց դա արդեն ուրիշ քննարկման խնդիր է։ Հիմա կարևորը այս սկանդալը մոռացության չմատնելն է և այդ բարբարոսության համար մեծից փոքր պատասխան տալը։ Երկու օր է թեման պահում եմ եթերի առաջին պլանում, այսօր էլ եմ անում, վաղն էլ եմ անելու։ Երեք կոչ էի արել իրավապահ և ընդհանրապես իրավական հանրությանը, հասարակական կազմակերպություններին և եկեղեցուն հստակ գնահատական տալ և պահանջել պատասխանատվության ենթարկել մեր ազգային արժանապատվությունը ոտնահարողներին։ Հայ եկեղեցին, ինչպես և ենթադրում էի, այսօր արձագանքեց և դատապարտեց եղելությունը։ Ակնկալում եմ առաջիկայում նաև հստակ պահանջ կլինի մեղավորներին կոնկրետ պատասխանատվության ենթարկելու։ Այսօր ևս մեկ անգամ հորդորում եմ ՀԿ դաշտում գործող և մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կառույցներին հստակ և խիստ գնահատական տալ կատարված բարբարոսությանը և պահանջել նախարարի հրաժարականը, որից հետո քնչական մարմինները պարտավոր են բացահայտել իսկական մեղավորներին և պատժել օրենքի ամբողջ խստությամբ։ Պետության միակ ինստիտուտը, մարդու իրավունքների պաշտպան ինստիտուտը, որը հետ պատերազմյան շրջանում անդուլ աշխատանք է տանում գերիների վերադարձի, սահմանաբնակ մեր հայրենակիցների իրավունքների պաշտպանության գործում, հավանաբար այսօրերին ժամանակ կամ հնարավորություն չի ունեցել արձագանքելու այս խնդրին։ Ուղիղ եթերում հորդորում եմ պաշտպան Արման Թաթոյանին, որի ազգանավեր և պետականամեծ գործունեությանը վայրկյան անգամ չեմ կասկացում։ Հորդորում եմ դատապարտող և սուր գնահատական տալ այս հարցում։ Մեր տղերքն արժանի չէին այս եղկելի վերաբերմունքին։ Հայրենիքին մատուցած ծառայությունների համար մեդալ ստացած առողջապահության տիկին նախարար, շարունակում եմ պահանջել ձեր հրաժարականը։ Մարդապետություններ, անհայտ խփում են, աղջկա խփում են։ Որվա այլ գլխավոր թեմային անդրադառնամ, Թուրքիայում ընթանում են կարևոր իրադարձություններ, որոնց մասին Հայաստանում չեն խոսում, դրանք շատ էական են, անհրաժեշտ, մենք պիտի վայրկյան առ վայրկյան հետևենք այնտեղի ներքին խոհանոցին, ռեգիոնում Անկարայի աշխարհակաղակական նկարտումներին, դրանց ընթացքին, ուղղություններին, Հարավային Կովկասում Թուրքիայի և Ռուսաստանի շահերի համադրմանը կամ հակադրությանը, Թուրքիա-Միացյալ Նահանգներ հարաբերությունների դինամիկային,
որը կարող ենք օգտագործել ի նպաստ մեզ։ Իհարկե հասկանում եմ, որ Հայաստանի քաջնազար իշխանությունը երկիրը զրկեց սուբյեկտայնությունից, անդամալուծեց պետության ինստիտուցիոնալ կարողականությունը, Հայաստան մեր տարածաշրջանում գործոնից վերածեց գործիքի, հյուծեց մեր ռազմական, դիվանագիտական և անվտանգային հնարավորությունները։ Այդուհանդերձ կրկնում եմ, շատ կարևոր է հետևել Թուրքիայի ներսում կատարվող իրադարձությունների։ Այնտեղ ամեն ինչ չէ, որ հարթ է ընթանում, և ամեն իրադարձություն չէ, որ կարող է աշխատել ի նպաստ այդ պետության։ Հասկանում եմ նաև, որ Փաշինյանական խունտան, նրան աջակցող քաղաքական խմբակները պահն օգտագործելու և հայանպաստ քաղաքականություն իրականացնելու փոխարեն, իրենց ամբողջ ներուժը ուղղել են Հայաստանի ներսում թշնամիներ փնտրելու, հաշիվներ մաքրելու, իրար կոկորտ կրծելու, լարվածությունն ավելացնելու։ Այդուհանդերձ, պետության անվտանգային և հետախուզական կառույցները թող ուշի ուշով հետևեն Թուրքիայի ներքին և արտաքին քաղաքականության տրանսֆորմացիային։ Սա ասում եմ, որպեսզի հնարավորինս դանդաղեցնենք Փաշինյանական խունտայի թուրքահաճո մղումները և քիրվեյության մարմաճը, երկրի անվտանգության բոլոր բանալիները չանձնենք Թուրքիային։ Վստահ եմ անձնապես, հետ Փաշինյանական իշխանության առաջնային խնդիրներից մեկը լինելու է Թուրքիայի և Ադրբեջանի հետ իշխանությունների հետ բացահայտ կամ թաքուն նամակագրության, հաղորդակցության, գրագրության կամ պայմանավորվածությունների բացահայտումը։ Տրիբունալի առջև կանգնողներ այս առումով բազմաթիվ հարցերի պատասխան պիտի տա։ Մասնավորապես, Երևան-Անկարա հարաբերությունների բարելավման կամ դիվանագիտական հարաբերությունների հաստատման դիմաց։ Ինչ պայմաններ կամ նախապայմաններ է առաջադրել Թուրքիան, որոնց համաձայնել է Նիկոլ Փաշինյանը։ Արդյոք տնտեսական կապերի հաստատման և Փաշինյանին քաղաքական աջակցության դիմաց Անկարան պահանջել է ռուսական ազդեցության աստիճանական վերացում Հայաստանում, խոսքը հիմնականում Գյումրիի ռուսական 102-րդ ռազմաբազայի վաղաժամ հեռացմանն է վերաբերվում։ Արդյոք Հայաստանի հորիզոնական ապաշրջափակումը ենթադրում է միայն Արցախի նվիրաբերումը Ադրբեջանին, թե քաղաքական և տնտեսական ազդեցության մեծ դաշտ է Թուրքիան պահանջել Հայաստանից։ Դեռ չեմ խոսում հայկական պահանջատիրական թղթածրարի դետալների մասին, միջազգային պայմանագրերից, մինչև ցեղասպանության միջազգային ճանաչումից հրաժարվում, Սփյուռքի նկատմամբ ճնշումների բանեցում և այլն և այլն։ Մի կարևոր ուրիշ հարցադրում էլ կա։ Արդյոք Սիրիայում և Լիբիայում կռված վարձկանների և տերորիստական խմբերի տեղափոխման մասին Հայաստանի իշխանությունն իմացել է, թե ոչ։ Չեմ ասում Արմյուզի իմ այս հաղորդման միջոցով, որովհետև դեռ անցած հուլիսից այս մասին տասնյակ անգամներ եմ խոսել, զգուշացրել և հորդորել, այլ առհասարակ իշխանությունը իմացել է, և եթե այո, ինչու համապատասխան քայլերի չենք դիմել։ Պետության ղեկավար հորջորջվածը մեր դիվանագիտությունը դարձրեց անհատամ։ Նա որպես քաղաքական շարքային տգետ, արտաքին քաղաքականության համակարգումը վերցրեց իր ձեռքը և չթողեց պետության ինստիտուտները շնչեն, մտածեն, վերլուծեն, ռիսկերը և հնարավորությունները առանձնացնեն։ Նա գործեց միայնակ, բայց պատասխանատվությունը փորձեց փաթաթել բոլորի պարանոցին։ Փաշինյանը գիտակցաբար թե ռեֆլեքսով ամեն ինչ անում է Թուրքիային հաջողանալու համար։ Իսկ Թուրքիան թքած ունի Հայաստանի վրա։ Նրան շատ քիչ, բայց շատ արժեքավոր երկու բան է հետաքրքրում Թուրքիային։ Սյունիք և Սյունիքի միջոցով էներգակիրներ։ Մենք սա է, որ պիտի ընկալենք, մինչև Թուրքիայի հետ որևէ հարաբերության սերտացման գնալ։ Տեսեք, Թուրքիան հարավային Կովկասում անում և անելու է այն, ինչ արեց մերձավոր արևելքում, Սիրիայում, անվտանգության գոտիների ստեղծում, որը նրան հնարավորություն կտա
Տեսեք, առաջին հայացքից գուցե ոչ այնքան շրջանառվող թեզ եմ ասելու, բայց նրան հնարավորություն կտա լուծել քրդական հարցը։ Թուրքիայի ներքին քաղաքականությանը քաջածանոթ լինելով, հետևելով վերջին 25-30 տարվա պետական բոլոր նարատիվներին, հստակ կարող եմ ասել, Թուրքիայում փոխվում է ժողովրդագրական պատկերը։ Քրդերը այդ երկրի արևելյան հատվածներում բազմանում են շատ արագ տեմպերով։ Մեծ մասը քրդերի մեծանում և տեղափոխվում է մեծ քաղաքներ՝ Ստամբուլ, Անկարա, Իզմիր։ Սպասարկման ոլորտը գրեթե ամբողջությամբ վերցրել են իրենց ձեռքը։ Մի մասն էլ կամավորագրվում է և լեռները բարձանում ՊԿԿ-ի կամ Քրդստանի բանվորական կուսակցության զինյալ խմբերին անդամակցելու և պայքար մղելու կենտրոնի դեմ։ Թուրքիան խնդիր ունի Սյունիքի հետ և նրան անհանգստացնում է ոչ այնքան Արցախը, որքան Հայաստանը, որը չպետք է լինի իր հարևանը։ Եթե Թուրքիայի ցամաքային հարևանը, մի պահ պատկերացրեք, եթե Թուրքիայի ցամաքային հարևանը լինի Ադրբեջանը, այսինքն Հայաստանը վերանա, ապա Անկարան միանգամից մի քարով 3 նապաստակ կխփի։ Առաջին, ռեգիոնում կչեզոքացնի Իրանին, տարածաշրջանային Ախոյան Իրանին, որի հյուսիսային ատրպատականի հատվածում ապրում է տարբեր հաշվարկներով 15-17 միլիոն թյուրք և նրանց կրոնական քողի տակ ազգայնամոլական համեմունքով կձուլի։ Սա առաջինն էր, Իրանի գործոնը չեզոքացումը։ Երկրորդ, այդ քայլով Թուրքիան կչեզոքացնի Ռուսաստանին այս տարածաշրջանում։ Քանի որ Վրաստանից հետո, եթե Ռուսաստանը դուրս գա Հայաստանից կամ կորցնի Հայաստանը, դա կլինի Կիսալուսնի կամ Մահիկի հաղթանակը և կիրականանան Ադրբեջանի և Իրանի ատրպատական թյուրքերի հայտնի լոզունգը. Ռուս ֆարս Արմենի, բունլար թուրքուն դուշմենի, ռուսը պարսիկն ու հայը թուրքի թշնամին են։ Սա հայտնի պատմական լոզունգ է։ Սա էլ երկրորդը, երրորդը, ամենակարևորը, Թուրքիան հնարավորություն կունենա հարավային Կովկասում վերացնել քրիստոնեական Հայաստան և ստեղծել ուլտրանացիոնալիստական և իսլամական համընդհանուր միջավայր։ Մի պահ դարձյալ ասում եմ, պատկերացրեք քարտեզը, Թուրքիա մեջտեղում, Հայաստան, արևելքում Ադրբեջան։ Հայաստանը վերանում է պայմանականորեն, Թուրքիան և Ադրբեջանը ունենում են անմիջական ցամաքային սահման։ Այսինքն այդ, եթե նրանց գումարենք նաև Իրանի հյուսիսում գտնվող այդ թյուրքական գոտին, ստացվում է Թուրքիա ատրպատական Ադրբեջան համընդհանուր ուլտրանացիոնալիստական համեմունքով իսլամական թյուրքական միջավայր։ Եվ ինչպես ասում են, կինոն էլ այդտեղ է սկսվում։ Կստացվի, որ Հայաստանը չկա, Իրանը թույլ է, ռուսական զսպաշապիկը չի գործում հարավային Կովկասում, արդեն Թուրքիան կանցնի երկրորդ կարևոր քայլին՝ քրդերի ձուլման քաղաքականությանը, այնպես ինչպես թուրքական պետական մեքենան քրդերին խապեց 1915 թվականին, պետություն խոստացավ նրանց, նրանք էլ ջոկատներով կոտորեցին հայերին, Սևրում մի քանի խոստում ստացան, հետո դե գիտեք բրիտանական դիվանագիտությունը Լոզանում 1923 թվականին աշխարհին նվիրեց Թուրքիայի հանրապետություն, գցելով հայերին, հույներին, քրդերին և մնացած փոքրամասնություններին։ Ասել կուզի, եթե նույնիսկ Հայաստանը հարաբերությունների նորմալացման պրոցես սկսի Թուրքիայի հետ, ինչն անխուսափելի է և բնականաբար ունենալու ենք, և ամեն ինչ հետագայում դիցուք սահուն ընթացավ, միջնաժամկետ ռազմավարության առումով Հայաստանը Թուրքիայի համար լոկ ճանապարհ է, միջոց դեպի մեծ Թուրան։ Եթե Թուրքիան քրդական հարցը չլուծեց, ապա հայտնվելու է նույն 1914 թվականի հրամայականի առջև, Բոսֆորի և Դարդանելի վրա թառած մի կործանման մատնված մի պետություն։ Իսկ Թուրքիան քրդական հարցը լուծելու է Հայաստանի հաշվին։ Ինչ պիտի անի Հայաստանը։ Ասեմ, շատ բան։ Շատ գործ ունենք անելու այս առումով։ Ամերիկյան, չինական, ռուսական շահերի գործոնը հաշվի առնելով,
ուսումնասիրելով եւ համապատասխան եզրակացություններն ամրագրելով մեր պետության ռազմավարության մեջ։ Մենք շատ առավելություններ ունենք այս հարցում, վստահեցնում եմ ձեզ։ Հասկանալի պատճառներով դրանց մասին եթերում չեմ խոսի։ Ազգային իշխանության ձևավորման պարագայում պատրաստ եմ ինչպես միշտ եւ կարծում եմ ինձնից բացի կան որակյալ ինֆորմացիայի եւ վերլուծության տիրապետող տասնյակ նվիրյալ տղաներ ու աղջիկներ, վստահ եմ այդ ամբողջի մասին պետք է խոսել, քննարկել եւ փորձել կանխել Թուրքիայի ֆաշիստական նկատումները։ Թուրքիայի դիվանագիտության բովանդակությունը երբեք չի փոխվել։ Մոլորեցնող են բոլոր այն հայտարարությունները, թե Քեմալական եւ Էրդողանյան Թուրքիաները տարբեր են։ Նույն մեդալի տարբեր երեսներն են։ Առաջիկայում խոսելու եմ նաև թուրքական մաֆիայի հայտնի պարագլուխ Սեդատ Պեքերի գաղտնազերծումների մասին, որոնք պատմում են Թուրքիայում գործող խորքային պետության կապերի, Թուրքիայում իշխող արդարություն եւ զարգացում կուսակցության հենց ներսում շահերի խմբերի, շահերի բախման, բանդաների, տերորիստներ Էրդողան կապերի, Սիրիայում, Լիբիայում, Լիբանանում, Արցախում կռված վարձկանների մասնակցության եւ նրանց Թուրքիայի իշխանության հետ ունեցած անմիջական կապի մասին։ Դեռ չեմ խոսում կոնտրաբանդայի թմրաբիզնեսի, նավթի, այսպես բիզնեսի ամբողջ արևելքում զենքի ապօրինի շրջանառությունը կազմակերպող թուրքական խմբավորումների մասին, որոնց մի հատվածի ներկայությունը տեսանք Արցախի վերջին պատերազմում։ Իդեպ, կպատմեմ նաև այն մասին, թե ինչպես եւ ով Գանձակի Օթակայան հասցրեց թուրքական բայրակտարները եւ թուրքական զենքը որ երկրների միջոցով հասավ Ադրբեջան։ Փաշինյան, սրա մասին գիտեիք, կոկորտ ճղելու եւ դատարկաբանություններով զբաղվելու փոխարեն կարդացեք, լսեք և սովորեք։ Իսկ եթե դրա ժամանակը չունենք, գոնե ընդունեք, որ պետություն ղեկավարելը ձեր հակով չէ, պարզապես հեռացեք։ Իդեպ, Փաշինյան, իմացեք նաև, որ Միացյալ Նահանգներ Թուրքիա հարաբերություններում Մեղրամիսը ավարտվում է։ Վաշինգտոնում արդեն օձիք են թափ տալիս, զզվել են Թուրքիայի փեղլիվանություններից։ Թուրքիան մատ է թափ տալիս Սպիտակ տան ղեկավար Ջո Բայդենի վրա, որը վերջերս արտաբերեց Genocide Bar-ը, իրավապաշտ եզրույթով բնութագրելով հայոց ցեղասպանությունը, եւ որի ընդունմանը հիշեցնեմ, ընդդիմանում էիք մեկ դուք, Փաշինյան, մեկ Թուրքիան, մեկ էլ Ադրբեջանը, հա, մեկ էլ Հյուսիսային Կիպրոսի թուրքական ինքնահռչակ հանրապետությունը։ Աննա Սարգսյան, Էրդողանն ատամներն է ցույց տալիս Ամերիկային։ Էրդողանը դարձյալ հոխորտում է Բայդենին ատամներն է ցույց տալիս։ ԱՄՆ նախագահի հետ առաջին հանդիպումից առաջ հախու հաշիվ է պարզում։ Հայոց ցեղասպանություն բառը դեռ չի մարսում։ Արդեն զզվել ենք, սպասելով, թե ամեն տարի ապրիլի 24-ին Միացյալ Նահանգները հայերի վերաբերյալ ինչ կասի։ Բոլորը ավարտել եք ձեր գործերը, որ այժմ փորձում եք դառնալ հայերի փաստաբանը։ Դուք ավելի շատ բան գիտեք այդ մասին, քան Միացյալ Նահանգների կառավարության ձեր նախորդները։ Նրանցից ոչ ոք չի գործածել այդ բառը՝ հայոց ցեղասպանություն։ Էրդողանը կարծում է, որ Թուրքիայի ու Ամերիկայի հարաբերությունները երբեք չեն եղել այդքան լարված, պատճառը կպարզի հունիսի 14-ին։ ՆԱՏՕ գագաթնաժողովում վերջապես կհանդիպի ԱՄՆ նորընտիր նախագահին։ Ըստ Էրդողանի, Բայդենի նախորդողների օրոք դժվարություններ չեն եղել ոչ հանդիպումների, ոչ էլ հերախոսազրույցների կազմակերպման հարցում։ Ոչ մեկի հետևից այդքան չի ընկել։ Գիտի, վերջապես կազմակերպած այս հանդիպումն էլ լարված է անցնելու, բայց զգուշացնում է. ցեղասպանության թեմայով չփորձեն ճնշել իրեն։ Նա, ով փորձում է ճնշում գործադրել մեզ վրա, կկորցնի մեր բարեկամությունը։ Մենք ինչ-որ գյուղ չենք, մենք Թուրքիայի հանրապետությունն ենք։ Նրանք, ովքեր Թուրքիային այս կերպ նեղն են գցում, կարևոր բարեկամի են կորցնում։ Նախագահների հանդիպման օրակարգը դեռ անհայտ է, բայց կանխատեսվում է, որ քննարկելու են ռուսական S-400 զենիթահրթիռային հոփ համակարգերի հարցը, որոնք Թուրքիան գնեց Ռուսաստանից ու դա դարձրեց թուրք-ամերիկյան հարաբերությունների ճգնաժամի պատճառ։ Աննա Սարգսյան, Սուրեն Պողոսյան, Arnews։ Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ, դուք դիտում եք Երեկոյան Լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ։ Այսօր ստեղծվել է
արտահերթ խորհրդարանական ընտրության հետ կապված դիտորդական խումբ, որը կարելի է ասել պիտի հետևի ընտրության ամբողջ ընթացքին, արձանագրի խախտումները, հաղորդագրություններ տարածի եւ այլն եւ այլն։ Վարկյաններ անց զրուցելու եմ իրավապաշտպան Ռուբեն Մելիքյանի հետ, բայց մինչեւ այդ նախաձեռնության հետ կապված նախաձեռնության, եթե կարելի ասել, ղեկավարները կամ պատասխանատուները այսօր մամուլի ասուլիսային հրավիրել եւ խոսել են, որոշ փակագծեր են բացել եւ ներկայացրել, թե ինչ խումբ է, ինչ կոմիտե է սա ի վերջո եւ ինչ պարտականություններ է դրված իր առջեւ։ Լսենք։ Այս մթնոլորտը հանրային այս էսկալացիան, հա, հանրային հույզերի, չասեմ ատելության, ավելի մեղմ ձևակերպեմ, հանրային հույզերի մեզ տալիս է ենթադրելու, որ այդ առումով եւս աննախադեպ ընտրություն է լինելու, այսինքն մենք լինելու ենք այնտեղ, որտեղ կզգացվի անաչար աչքի, անաչար գնահատականի անհրաժեշտություն։ Մենք ավելի շատ աշխատելու ենք շրջիկ տրամաբանությամբ, այսինքն մեր բոլոր դիտորդները, որոնք որ կլինեն հիմնականում այն դիտորդները, որոնք որ ներգրավված կլինեն մեր այս առաքելության շրջանակներում, նրանք կատարելու են շրջիկ դիտորդություն։ Իմ հյուրը, ինչպես նշեցի, իրավապաշտպան Ռուբեն Մելիքյանը, բարևձեզ։ Բարևձեզ։ Ինչու հենց այսօր։ Բոլորս սպասում ենք, թե արդյոք կկայանան, թե չեն կայանա հունիսի 20-ի ընտրությունները, հունիսի 20-ի նշանակումը։ Հենց դա է ուզում ասել, մենք գիտենք, որ կայանալու է։ Եվ քանի դեռ մենք չունենք որևէ տեղեկություն հակառակի մասին, մենք պարտավոր ենք պատրաստվել պատշաճ ձևով, եւ քանի որ կան մարդիկ այս երկրում, ճիշտ է, դրանք քիչ են, բայց կան մարդիկ, որ տեխնացու չեն որևէ ցուցակով այս 26 ցուցակներից որևէ մեկում ներգրավված չեն։ Այդ թվում ազգային ժողովի անկախ պատգամավոր, ազգային ժողովի անկախ պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը, Նարեկ Սամսոնյանը, Աղասի Ենոքյանը, Անահիտ Սարգսյանը, մենք որոշեցինք, որ մենք չենք կարող ոչինչով չզբաղվել, որովհետև այս ընտրությունները մեր բոլոր հինգի պատկերացմամբ ոչ թե պարզապես արտահերթ ընտրություններ են, այլ լինելիության ընտրություններ են։ Սա առաջին անգամ է մեր պատմության մեջ, որ մենք լինել չլինելու խնդրի առաջ ենք կանգնած, եւ այս ընտրությունները պետականության գոյության վերահաստատման վկայականը կարող են լինել կամ հակառակը։ Եվ մենք չենք կարող ուղղակի մեր տեղը նստել, որովհետեւ մենք բոլորս ակտիվ հանրային գործունեություն ենք իրականացնում, եւ յուրաքանչյուրս մեր ոլորտում ունենք իշխանությունների գործնության նկատմամբ հանրային վերահսկողության որոշակի փորձառություն, գործիքակազմ եւ նաեւ ռեսուրսներ։ Բայց նման կազմակերպության առաջացումը, Ռուբեն, ինչպես հասկացած ձեր ասածից, իշխանության ընդհանրապես գործունեության նկատմամբ անվստահելիությունն է, եւ այն խոստումները, որ պարբերաբար շռայլում է գործող իշխանությունը, որ ընտրությունները ազատ են, արդար են, չգիտեմ ինչ են իբրև։ Այստեղ կա թե սովորական տրամաբանություն, թե բացառիկ տրամաբանություն։ Սովորական տրամաբանությունն այն է, որ ցանկացած պետությունում քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները պետք է ունենան եւ ունեն գործիքակազմ վերահսկելու առաջերթին իշխանությունների գործողությունները եւ գործունեությունը ընտրությունների ժամանակ։ Եվ երկրորդ, ոչ սովորական, այսինքն բացառիկ տրամաբանությունն այն է, որ մեր երկրում ցավոք սրտի մենք կանգնած ենք այնպիսի իրականության մեջ, որ մեր իշխանությունները չեն էլ պատկերացնում շատ հաճախ իրենց կարմիր գծերը, իրենց սահմանները։ Օրինակ, վերջերս 2 թե 3 օր առաջ Մարդու իրավունքների պաշտպանը հայտարարություն արեց, որտեղ նշում էր, որ ատելության խոսքը եւ այլն անթույլատրելի է, բոլորի համար է անթույլատրելի, բայց հատկապես պետական պաշտոններ զբաղեցնողների համար տրիվիալ ճշմարտություն է, դրա մասին ցանկացած ժողովրդավարական երկրում ցանկացած կարող է խոսել, բայց խիստ հակազդեցություն եղավ, ներողություն, ես ավարտեմ, խիստ հակազդեցություն եղավ կոնկրետ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ցուցակում գտնվող անձանցից մեկի կողմից, որ ես ինչ եք գրել, ինչպես թե, եւ ես օրինակ այդտեղ հասկացա, որ ես մարդիկ նաեւ չեն էլ պատկերացնում, որ իրենց պատասխանատվությունը ավելի մեծ է, իրենց նկատմամբ ընկալումը ցանկացած քաղաքացիական մեծ է ընկալում։ Բոլորս ունենք ընկալում, որ օրինակ Նիկոլ Փաշինյանը
բոլորս նկատի ունեմ այն մարդիկ, ովքեր որ հանրային ակտիվ գործունեություն են իրականացնում, կարող է վերցնել հեռախոսը զանգահարել եւ հանձնարարություններ տալ, օրինակ իրավապահ մարմիններին։ Եվ եթե այդ մարդը, որ կարող է նման հանձնարարություններ տալ իրավապահ մարմիններին, ինչ որ բան անելու կամ ինչ որ բան չանելու, մենք տեսել ենք շատ հայտարարակ բաներ։ Կանգնում հայտարարում է, ասում է, ատամներ ենք ջարդելու, ես ենք անելու, են ենք անելու, դա լրիվ այլ մակարդակի անթույլատրելի երևույթ է։ Քան եթե օրինակ, ну, չեմ ուզում այդ 26 կուսակցություններից մեկի, լավ, մի կուսակցություն, որ 4 օր առաջ է ձևավորվել, նրա ղեկավարը կանգնի նման արտահայտություններ անի։ Այսինքն մենք տարբեր բաներ են։ Մենք դու ունես պետական ծառայություն կա։ Այս ամենը հաշվի առնելով մենք կարծում ենք, որ բացի սովորական քաղաքացիական հասարակություն պետություն հարաբերություններից, մենք այստեղ հատուկ իրավիճակ ունենք եւ այդ պատճառով հատկապես կարևոր է տարբեր գործառույթների համատեղում։ Իսկ մենք 5-ը տարբեր գործառույթներ ենք իրականացնում։ 5-ը տարբեր գործառույթներ եք իրականացնում։ Աշխատանքի բաժանումը ինչպես է կատարվել, քանի մասից է բաղկացած, մոնիտորինգային խումբ, եթե կարելի է այսպես ասել, մինչ նախընտրական բուն ընտրության ընթացք, հետընտրական։ Մենք ունենք իհարկե մեր նպատակները վերաբերում ինչպես նախընտրական շրջանին, քվեարկության օրվան եւ եթե կլինեն հետընտրական զարգացումներ, նաեւ այդ գործընթացներին։ Տեսեք, օրինակ, Աղասի Ենոքյանը երկարատև փորձ մեդիա մոնիտորինգի եւ առհասարակ մեդիայի ոլորտում։ Պարոն Ենոքյանը կիրականացնի լրատվության միջոցների, սոցիալական ցանցերի մոնիտորինգի հատվածը։ Մայրա Զորաբյանը երկարատև դրա մեջ ինչ է մտնում, ներողություն։ Առաջին հերթին որ լրատվամիջոցները որքան ժամանակ հատկացրին այդ հոգավարության սկզբունքը պահպանելու։ Բոլոր կանոնները, բայց իհարկե մեր ռեսուրսները, քանի որ այդքան մեծ չեն, մենք առաջին հերթին կետրոնանալու ենք հարկատունների միջոցներով ձևավորված լրատվամիջոցների վրա, առաջին հերթին հանրային հեռուստատեսության մասին է խոսքը, եթե հնարավորություն ունենանք, իհարկե կընդլայնենք այդ ելման կետից, չեք կարծում, որ սուբյեկտիվ դիրքորոշում եք արդեն փորձել։ Գիտեք, երբ մենք խոսում ենք սուբյեկտիվիզմի մասին, ցավոք սրտի այսօր Հայաստանում իրավիճակը այնպիսին է, որ եթե դու ակտիվ հանրային գործառույթ ես իրականացնում, դու չես կարող սուբյեկտիվ չլինել։ Նորից կրկնեմ, որտեղ մենք սովորական վիճակում չենք, մենք այն վիճակում չենք, որ պետք է ընտրենք մի փոքր սոցիալական ուղղությունը ուժեղացնենք, թե դրա փոխարեն բիզնեսին, բայց դուք ընդդիմացիք։ Դուք եւ մնացած կազմակերպիչ, եթե կարելի ասել, կամ կոմիտեի պատասխանատու մնացած 4 անդամները հարցնում դա։ Այո, բնական է, եւ հենց սուբյեկտիվիզմը այստեղ նկատի ունեմ, որ եթե դուք մոնիտորինգի եք ենթարկելու հանրային այսպես հարկատուների հաշվին գոյացող առաջին հերթին լրատվամիջոցներին, է պարզ չէ, որ դուք երկրորդական պլան եք մղելու ընդդիմադիր դաշտի հնարավոր իրավախախտումներ, որտեղ։ Դիտեք, այս հարցին ես հետևյալ կերպ պատասխանեմ։ Այս իշխանությունները ցավոք սրտի վերջին տարիներին վերածեցին իրենց իրավապահ մարմիններին եւ այլ պետական շատ կառույցներ վերածեցին ուղղակի քաղաքացիական պայմանագիր կուսակցության մասնաճյուղերի։ Կարելի է դրա մասին տասնյակ օրինակներ բերել, գրեթե ամեն օր մենք այդպիսի օրինակներ հաղորդումներ նվիրել։ Այո, ձեր մասով հաղորդումներ, իմ մասով կարելի է ուղղակի երկար գրել դրա մասին։ Ես կարծում եմ, որ շատ արդար է մտածել, որ եթե նրանք կհայտնաբերեն դիմադիր դաշտի հետ կապված իրավախախտումներ, իրանք ունեն դրա համար ոստիկանությունը։ Մենք կենտրոնանալու ենք, ինչպես ես նշեցի, եւ մենք շատ բաց ենք խոսում, ի տարբերություն շատ-շատերի, որ անկողմնակալության շղարշով են ներկայանում, եւ օրինակ նախորդ շրջանի ընտրություններին անկողմնակալության շղարշով են ներկայանում, հետո պարզվեց, որ նրանք ոչ թե անկողմնակալ են, այլ հատկապես օտարիքրա ֆինանսավորման կոնկրետ գործառույթ են մեր երկրում իրականացնում։ Մենք շատ հստակ ենք, մենք ձևեր չենք թափում եւ շատ հստակ ասում ենք, որ մենք ունենք դիրքորոշում, այդ դիրքորոշումը չի փոխվել, մենք լինելու ենք հնարավորինս պրոֆեսիոնալ, բայց իմացեք, որ մեր դիրքորոշումը շատ հստակ է, մեր համար այս իշխանությունները ընդունելի չեն, այսքանը։ Ընտրության ընթացքում եւ ցանկացած ընտրության ժամանակ բնականաբար դիտորդական առաքելությունները լինում են բազմաթիվ։ Այո, հարյուրավոր կազմակերպություններ եւ արտասահմանից եւ ներսից բնականաբար։ Շահերի բախում չկա այստեղ։ Ու միջև ձեր եւ այդ ՀԿ դաշտի ընդհանրապես քաղաքացիական ամեն մեկը թողի գործնությունը իրականացնի, մենք մեր գործնությունն ենք իրականացնում։ Այդ դեպքում ձեր ինֆորմացիայի հավաստիությունը մենք փորձելու ենք դա հնարավորինս մեր աղբյուրներով, մեր պրոֆեսիոնալ իմացություններով ճշտել եւ պատասխանատվություն կրել, իսկ մենք Երևանում մենք հիմնականում պատասխանատվություն կրել մեր տված տեղեկատվության համար։ Կայք է գործարկվելու քարտեզը, այդ քարտեզագրվելու է եւ մենք այն ամենը, ինչ որ ներկայացնելու ենք, լինելու է ֆիլտր անցնելու պարագայում։ Տեսեք,
ես նշեցի, եթե թույլ կտեք շատ արագ բոլոր անդամներին ներկայացնեմ, Աղաս Եղանոքյանի մասին խոսեցի։ Նաիրա Զորայանը երկարատև փորձ պատգամավորական գործունեության մեջ, ընդ որում պատգամավորական գործունեությունը առաջին հերթին խորհրդարանական դիվանագիտության շրջանակներում է իրականացվում։ Միջազգային մեր գործընկերների հետ ԵԽԽԲ եւ այլն, Տիկին Զորայանը վստահենք, որ շատ լավ կարողան այդ կապը պահել։ Երկրորդը, պատգամավորի մանդատը հնարավորություն է տալիս շատ արագ իրականացնել հարցումներ, իսկ մենք պատրաստվում ենք առանձնության դեպքում նաև որոշակի հարցեր ուղղել պետությանը նրանց գործնական տարբեր ասպեկտների հետ կապված։ Սա Տիկին Զորայանի ուղղությունը, այսինքն միջազգային կապեր եւ այլն։ Ու ես առաջի հերթին համակարգմամբ եմ զբաղվելու, բայց նաև իրավաբանական բլոկով եմ զբաղվելու իմ գործընկեր Անահիտ Սաքսյանի հետ մեկտեղ, որի իդեպ հետ մենք անցյալ տարի արդեն չգիտեմ, մարդիկ հիշում են, թե արդեն մոռացել են, ինչ որ մի տարօրինակ գործընթաց էր մեր երկրում ընթանում, սահմանդրական հարակվե 8 հոգու գործից 9 հոգու գործից 8 հոգու, չէ, 7 հոգու գործից հանելու հետ կապված լուրջ գործընթաց էր իրականացվում, եւ մենք այդտեղ վերցրեցինք ոչի քարոշության կողմի դրոշը, որտեղ որ քաղաքական ուժերը չվերցրեցին, մի քիչ ավելի շուտ էր, եւ ես եւ Անահիտ Սարգսյանը իրավաբաններ ենք, մենք դրանով զբաղվում ենք, այսինքն մեր այս գործունեության հիմքում նաև այդ փորձառությունն է դրված։ Երբ մենք իրավաբանական առումով վերահսկում ենք տարբեր ընտրական գործընթացի մասնակիցների գործունեությունը, հայտարարություններ ենք անում, որը արդյունքում լինելու է, որ հետևանքներ ունենալու։ Նարեկ Սամսոնյանն է զբաղվելու դիտորդների համակարգմամբ որպես քաղաքացիական գիտակցություն հասարակական կազմակերպության ղեկավար, այդ փորձառությունը մեզնից նա ունի, որովհետև նախորդ ընտրական գործընթացներում այդ գործունեությունը իրականացրել է։ Այս պայմանությամբ արդեն մոտ 100 դիտորդ մենք ունենք, ճիշտ է, նորից ռեսուրսների պակասի պատճառով չենք կարող ծածկել ամբողջ հանրապետությունը կամավորական աշխատանքի։ Այո, այդ մասով կամավորական է, բայց էլի մարդիկ այսօր մեր ուղիղ եթերից հետո շատերը պատրաստակամություն հայտնեցին, իհարկե մենք բոլորի հետ պատրաստ ենք աշխատել, բայց պետք է դասընթացներ եւ այլն, գիտեք, այսպեսի պահանջներ կան։ Երևանում են հիմնականում այդ խմբերը։ Մենք առաջին հերթին Երևանում ենք իհարկե աշխատելու, բայց պատրաստ ենք մեկնել մարզեր, եթե ինչ-որ արտարոց բաներ տեղի ունենան, եւ մեկ փոքր խմբերով, մոբիլ խմբերով այդ գործունեությունը իրականացնելու ենք։ Այլ կերպ ասած, մենք աշխատելու ենք ահազանգերի կարևորության սկզբունքից ելնելով, եւ նաեւ տեղեկատվություն ենք ստանալու այլ դիտորդական խմբերից, մենք ունենք նաեւ արդեն իսկ հաստատված գործընկերային հարաբերություններ, ինչպես նաեւ պատրաստ ենք եւ բաց ենք ընտրություններին մասնակցող այդ թվում այն կազմակերպությունների հետ, որոնք արդեն զինվորագրվել են, եթե կարելի ասել, կամ հայտագրել են իրենց անձնակազմը ընդդիմության դաշտը վերահսկելու։ Ես նշեցի բոլոր նրանք, ովքեր որ ցանկություն կհայտնեն մեր հետ համագործակցել, մենք անպայման կքննարկենք, եւ չեմ թաքցնում, մեր երկրում կան կառույցներ, ուժեր, որոնք մեղմ ասած զրոյական է հավանականությունը, որ պատրաստակամություն հայտնեն մեր հետ համագործակցել։ Եթե ինչ-որ ֆանտաստիկա տեղի ունենա, մենք անպայման դա կքննարկենք։ Ուրեմն շատ կարևոր մեկ հարց, անցած մարտ ամսից, երբ ընդդիմությունը փողոցում չկարողացավ հեռացնել իշխանությանը եւ պայքարի տրամաբանությունը փոխվեց այլ դաշտ, արդեն բոլորը պատրաստվեցին, ինչ որ ասել, արդեն պատրաստվում են արտահերթ խորհրդարանական ընտրության, վարչապետի աթոռը զբաղեցնողը այդ օրվանից իսկ սկսեց իր քարոզարշավը խոստումներ շռայլել, չգիտեմ, տեղի անտեղի ինչ որ արագած գյուղում խոսել հայ-թուրքական հարաբերությունների մասին կամ ընդհանրապես բանակցրելու եւ այլն մասին։ Հետևել եք արդեն այս ընթացքում, և նույնը վերաբերվում է մնացած դաշինքներին, հա, խոսքը Հայաստան դաշինք, պատիվ ունեմ դաշինք, կամ Բաբաջանյան, Շիրինյան դաշինք, ժողովրդավարական բևեր, ես ասում եմ, որովհետև այս մարդիկ զբաղվել են արդեն կարոզարշավ։ Հանդիպումներ, խոստումներ, չգիտեմ, սպառնալիքների մասին ինչ-որ հայտարարություններ եւ այլն, եւ այլն։ Մեր ընտրական իրավունքը իհարկե կատարյալ չէ, եւ դրա դրսևորումներից մեկն այն է, որ շատ կանոններ պաշտոնական քարոզարշավի ժամանակ են աշխատում։ Իսկ պաշտոնական քարոզարշավը, եթե չեմ սխալվում, մեկնարկելու է մի քանի օրից հունիսի 7-ին։ Այսինքն մենք ունենք իրավիճակ, երբ այս պահին գործողությունների ազատությունը շատ ավելի մեծ է, բայց եթե մենք գործ ունենք իրավիճակի հետ, երբ հատկապես իշխանության եկած ուժը իր խոստումները չակերտավոր, այսպես ասեմ, ընտրակաշարքի ձևով է ձևակերպում, դա խնդրեմ է։
անձամբ ինձ պատահած դեպքը, որի մասին ես օրինակ բարձրաձայն եմ, երբ մի իմ քայլական, հիմա չեմ էլ հիշի թե ով, բայց փաստաթղթերը կան, հրապարակված է, ինչ որ մի գյուղի բնակիչ հրապարակավ գրում է, երբեք մեր գյուղի ջրագծի հարցը լուծում, բառացի եմ ասում, բառացի, գյուղով ընտրեք քաղաքացիական պայմանագրին եւ ձեր ջրագծի հարցը 1-2 տարվա ընթացքում կլուծվի, այսինքն սա ոչ այլ ինչ է, քան ընտրակաշարքի դրսևորում, հա, խոստման դրսևորում։ Այլ բան եթե ասի, որ մենք ծրագրում ենք ձեր գյուղի հարցը լուծել 1-2 տարում, դա ուրիշ բան է։ Բայց եթե ասում եք գյուղով ընտրեք մեր Դաշնքի մեջ, նույն այս դեպքում արդեն Դաշնքի կուսակցությունը դարձել, կուսակցությունը եւ մենք 1-2, սա արդեն անթույլատրելի է։ Այսպիսի բաներ կան, այսպիսի բաներ լինում են։ Մենք նաեւ ի դեպ ասեմ, կարծում ենք, նաեւ վստահություն ունենք, որ ինչպես մեր այնպես էլ շատ այլ դաշտում վերահսկողական գործունեություն իրականացնող անձանց կազմակերպությունների առկայությունը ինչ որ առումով զսպող նշանակություն ևս ունենալու է իշխող քաղաքական ուժի համար։ Ռուբեն, փորձենք ամփոփել, մամուլում շրջանառվում են տեղեկություններ, դեռևս ապացուցողական հենքը բացակայի մեջ կա, բայց այդուհանդերձ կան տեղեկություններ, որ տարբեր կուսակցություններ, եւ այս ընտրապարքային մարաթոնի մեջ մտած քաղաքական ուժեր արդեն անցել են ընտրակաշարքին, դուք ունեք ահազանգ դրանց հետ կապ։ Անձամբ ես կամ իմ գործընկերներից որևէ մեկը դասական, այսինքն տեսեք ընտրակաշարքը մի քիչ լայն հասկացությունը, դասական ինչ որ դրամային արտահայտմամբ ընտրակաշարքի մասին տեղեկություն չենք ստացել, միևնույն ժամանակ մենք մամուլից մամուլից ստացել ենք ինչ որ մամուլից կարդացել ենք շատ բաներ, որոնք մեղմ ասած ծիծաղ են հարուցում։ Օրինակ Դաշնքներից մեկի մեղադրում են այն բանում, որ որպես ընտրակաշարք մարդկանց ինքնաթիռներով պատրաստվում են բերել արտասահմանից, դա մեղմ ասած ծիծաղելի, այսինքն կան այսպիսի դեպքեր, կան նաև օթում ինչ որ հայտարարություններ։ Ի դեպ, սա շատ կարևոր է, օրինակ ես նաև կուզեմ հրապարակավ մեր փորձով կիսվել, երբ ոչ քարոշչության կողմի հետ կապված ինչ որ մեկը նշել էր, որ փող են բաժանում անցյալ տարի, մենք միանգամից հայտարարեցին եք 2 օր հետո դատի տվեցիք, հավատացնում եմ ձեզ, որ միանգամից կտրուկ նվազեցին այն մարդիկ, որոնք ցանկություն հայտնեցին այդպիսի, այսպես ակնհայտ սխալ տեղեկություններ տարածել։ Դուք շփվում եք տարբեր մարդկանց հետ, բնականաբար տարբեր շերտերի հետ հասարակության, կրթված, ոչ այնքան կրթված, ցենզը բավական ավելի ցածր, քաղաքական մշակույթը գնահատող, հասկացող, ոչ այդքան բախման գնալու հնարավորություն դուք տեսնում եք։ Այսինքն բախման հնարավորությունների դեպքում նկատի ունեմ այս ընտրությունների ընթացքում ոչ այնքան ախորժալի, ոչ այնքան հասուն քաղաքական վարկի, բայց ինչպես ընդունված է, չգնալ բախումների ընթացքում։ Կարճ ասեմ, մեր երկրում պայթունավտանգ ներքին իրավիճակ է, ցավոք սրտի ամեն ինչ հնարավոր է, դու կարող ես քայլել Աբովյան փողոցով Կինո Մոսկվայի դիմաց, տեսնես աչքիդ առաջ ինչպես է մարդուն գնդակահարում, ցավոք սրտի մենք մոտենում ենք անվտանգային այդպիսի վատ միջավայրին։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալություն։ Զրուցում է իրավապաշտպան Ռուբեն Մելքյանի հետ, դուք գիտում էիք, երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ կհանդիպենք վաղը նույն տաղավարում, նույն ժամին։ Պինդ եղեք։